Hoşçakalın sevgili dinleyenler. Russell Walker Kim. Hoşçakalın sevgili dinleyenler. Russell Walker Kim'in arit stresvets opesi karoganak mi asilin en kaysa live-ով. Եվ հուսով որ կփորձեմ շատ կարճ ռոպեների ընթացքում այս անգամ խոսումս կատարելով խոսել մեկ շատ հետաքրքիր թեմայի մասին, վերջին օրերին կարծում եմ բոլորիս է հետաքրքրել։ Նախ պիտի ներողություն խնդրեմ, եթե ձայնս մի փոքր բռնված է, վերջին շաբաթվա ընթացքում տարապում էի օմիկրոն տեսակի կորոնավիրուսով, հազիվ 3 այսօր մասամբ ներբազատվել եմ, կարողացամ լայն մտնել, եթե հանկարծ միշտ որտեղ ազացի, ներողություն եմ խնդրում ձեզանից։ Ուրեմն վերջին օրերի ընթացքում հավանաբար բոլորս էլ հետևել ենք իրադարձություններին, ինչ տեղի ունենում Ուկրաինայում, կապված Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունների հետ, որը սկսվեց շաբաթվա սկզբին գրեթե եւ շարունակվում է, այսինքն մի քանի օր առաջ սկսվեց եւ դեռ նույնությամբ եւ նույն թափով շարունակվում է։ Բնականաբար ես նպատակ ունեմ քննարկելու այդ իրադարձությունը, այն թե ինչ է տեղի ունենում, ինչ ակունքները, ուկրաինագետ չեմ, ոչ ռազմական փորձագետ, մի քանի անգամ արդեն Facebook-ով առիթ ունեցել եմ այս քանի օրերի ընթացքում անդրադառնալու, որ դա յուրահատուկ երևույթ է եւ պետք է նրանք խոսեն այդ մասին, ովքեր մանրամասը տիրապետում են իրողությանը։ Ինձ ավելի շատ մեկ այլ երևույթ է հետաքրքրում, որը կարծում եմ չափազանց կարևոր է, քանի որ այն մեկ հանվանաբար կարող է պատահել, որ մենք նորից նման մեկ երևույթի դիմաց կանգնենք։ Դա տարբեր մոտեցումներ, երկակի մոտեցումներ, ինչ աշխարհը ցուցաբերեց 44-օրյա Արցախյան պատերազմի կապակցությամբ եւ այն վերաբերմունքը, որ այսօր ցուցաբերվում է Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ռազմական գործողության կապակցությամբ։ Ակնհայտ է, որ այդ վերաբերմունքը նույնը չէ, ոչ միայն նույնը չէ, այլ 180 աստիճանով տարբերում էր միմյանցից, երբ աշխարհը 44-օրյա պատերազմի ընթացքում գրեթե քարի լռություն էր պահում, հրաժարվեց Ադրբեջանի այդ իմաստով դատապարտելուց ռազմական գործողությունները, դա հրաժարվեց Ադրբեջանին որպես ոտնձգիչ ճանաչելուց եւ պատժամիջոցներ կիրառելուց։ Իսկ տեսնում ենք, որ Ուկրաինայի դեպքում ճիշտ հակառակն է տեղի ունենում։ Առաջին վայրկյանից Ռուսաստանը հայտնվում է առանց այն, որ փորձ կատարվի տեսնել ակունքները որտեղ է, որտեղից է սկսվել այս ամբողջը, ամիջապես Ռուսաստանը հայտնվում է ոտնձգիչի դերում կամ դիրքում է հայտնվում, ամիջապես ամենախիստ պատժամիջոցներն են կիրառվում Ռուսաստանի դեմ եւ մոտեցումը, չբացատրեմ, արդեն բոլորս էլ գիտենք, թե լրիվորեն տարբեր է։ Շատեր այս օրերին սկսել են քննարկել կամ քննադատել աշխարհին, որ ինչու աշխարհը երկակի մոտեցում ցուցաբերում, ինչու աշխարհը 2020 թվականի սեպտեմբեր, նոյեմբեր, հոկտեմբեր եւ նոյեմբեր ամիսների ընթացքում լուր մնաց Արցախյան պատերազմի կապակցությամբ, չփորձեց որևիցե քայլ անել կանխելու Ադրբեջանի ռազմական ագրեսիան հայ ժողովրդի դեմ կամ Արցախի դեմ, իսկ Ուկրաինայի դեպքում առաջին վայրկյանից ամենախիստ քայլերն են ձեռնարկվել ու դատապարտվում են։ Ինչու, ասենք, մեր ղեկավարությունը որովհետեւ այդպես ուշադրության կենտրոնում չհայտնվեց, իսկ ասենք նրա համարժեքը, մեր ղեկավարության համարժեքը Ուկրաինայում, ասենք Զելենսկին, գրեթե մոտավորապես նույն տվյալներով անձնավորություն միանգամից դառնում է հերոսանում է ու հասնում այն աստիճանի, որ այսօր Եվրախորհրդում երբ ելույթ ունենում, իր համար ոտնկայս ծափարում է։ Միշտ ասենք 44-օրյա պատերազմի ժամանակ մեր ղեկավարներից որևէ մեկի ելույթի համար որևէ մեկը չծափահարեց, դեռ կասկածում եմ ընդհանրապես լսեցին կամ հասկացան, թե ինչ ասում։ Ես պիտի փորձեմ մի քանի շատ կարճ ժոպեների ընթացքում փորձել հիմնականում հասկանալ, թե ինչու է այդ նման վերաբերմունքը ձևավորվել, որքանոն ենք մենք մեղավոր եղել այս իրավիճակի ձևավորման հարցում եւ դրանից դասեր քաղենք ապագայի համար, քանի որ ցանկացած պահի մենք կարող ենք կրկին հայտնվել նույն իրավիճակի դեմ, քանի որ սպառնալիքը մեր դեմ չի ավարտվել, մենք ռազմական դրության մեջ են գտնվում, դեր սպառնալիքը թշնամու կողմից մեր սահմաններին Թուրքիայի, Ադրբեջանի կողմից նույնությամբ գոյություն ունի։ Դրա համար այս վերաբերմունքի համար կարելի է բազմաթիվ այսպես բարդ վերլուծական պատճառներ նշել, ըսկսած ասենք աշխարհակաղակական դիրքից Ուկրաինայի, աշխարհակաղակական խաղերից, արևմուտք, արևելք, քեսիչ գիտեմ, ՆԱՏՕ, Ռուսաստան արճակատում, Ուկրաինայի ՆԱՏՕ-ի անդամակցության ցանկություն, ՆԱՏՕ-ի Ուկրաինայի Եվրամիության անդամակցության ցանկացում, ՆԱՏՕ-ի ընդլայնում դեպի արևելք, հասնել Ռուսաստանի սահմաններին, գազի խողովակից, էներգակիներ, հազար ու մեկ նման պատճառներ կարող է բերել, ոչ միայն ասենք Զելինսկու
Ահա, ասած ինքնության հետ կապված հարմատավոր վերջնաշխող նա բոլորսը գիտենք հրեական ցակում ունի եւ բնականաբար նման դեպքերում աշխարը շատ ավելի տարբեր մոտեցում է ցուցաբերում մի հրեական թեւը սկսում է ակտիվանալ աշխարում եւ նրանք ունեն իրենց լաբիգի ձևերը բնականաբար կանում են անձի թիկունքին դրանք բնականաբար բոլոր իրենց հերթին ազդեցիկ են բայց կա մի շատ կարեւոր գործոն որը մենք բոլորս անտեսում ենք Զելինսկին ինչ է պաշտպանում այսօր Իս Նիկոլ Փաշինյանը ինչ էր պաշտպանում 44-օրյա պատերազմի ժամանակ։ Աշխարհը Զելինսկին հավատում է։ Եթե Զելինսկին որպես ծաղրացու մենք նրան ծաղրացու ենք համարում, որպես երկիծաբան կոմեդիան, որը եկել է դարձել է պարտեբերմապ նախագահ, ինչ որ կերպով հավասարության նշան ենք դնում նրա եւ մեր Նիկոլ Փաշինյանի միջեւ, եթե նրան հաջողում է հզոր ղեկավարի դերում հանդես գալ եւ աշխարհին համոզել այդ հարցում, որ ինքը իրավիճակը իր տիրապետության տակ ունի, Ու աշխարհը մի վարքյան մոռանում է իր նախկին անցյալը ու ոտնկայս ծափահարում է նրան, դա այն պատճառով է, որ նա կարողանում է աշխարհին համոզել այն հարցում, որ ինքը պաշտպանում է իր հայրենիքը։ Դա չափազանց կարևոր գործոն է։ Իսկ փորձենք հասկանալ Նիկոլ ինչ էր պաշտպանում 44-օրյա պատերազմի ընթացքում։ Նիկոլը պաշտպանում էր Արցախը, որի հարցը ինքը ժառանգել էր նախնիներից, պաշտպանում էր Ղարաբաղը, պաշտպանում էր Ղարաբաղը, որոնցից Երևանը մաքրելու կոչ էր անում ընդամենը 10 տարի, 12 տարի առաջ 2008 թվականի մարտի 1-ին, հենց այս օրերին Երևանում։ Նիկոլը պաշտպանում էր Արցախը, որը բեր էր համարել եւ բեր էր համարում Հայաստանի համար, պիտի փորձել ձերբազատվել դրանից, որպեսզի մենք կարողանանք խաղաղության դարաշրջան բացենք, ինչ որ այսօր էլ նույնությամբ առաջ է տանում։ Նիկոլը պարտավորվել էր պաշտպանել մի բան, որի պաշտպանելու հարցում ինքը ոչ մի համոզվածություն չուներ հիմնականում։ Նիկոլը Արցախ իր հայրենիքը չէր համարում։ Անկախ բոլոր այն կոչերից, որ ինքը Արցախում էր, հարց Արցախում էր, որ Արցախը Հայաստան է եւ վեճ։ Պարել բռնում Շուշում ընդամենը քանի ամիս առաջ, շոյել էր կազմակերպում, բայց այն, որ իր հոգու խորքում ինքը հավատացած էր, դա չէր։ Նա չէր պաշտպանում իր հայրենիքը։ Նա պաշտպանում էր Արցախը, որը ի պաշտոն է որպես Հայաստանի ղեկավար այդ պայմաններում պարտավորվել էր պաշտպանել։ Բայց Զելինսկին այս դեպքում պաշտպանում է իր հայրենիքը։ Պաշտպանում է մի բան, ճիշտ կամ սխալ, ես չեմ ուզում բովանդակային քննարկման մեջ մտնել, որ արդյոք ճիշտ է այդ ռազմական գործողությունը, որ Ռուսաստանը ցավալել Ուկրաինայի դեմ, թե ոչ, ոչ։ Ուկրաինացիների ինքնապաշտպանությունը ճիշտ է կամ սխալ է արտարածված, իսկ դրա մեջ որևից է բովանդակային քննարկում չեմ ուզում անել։ Ես երևույթն եմ ուզում անել եւ հարցը մեկ վարկյան փորձում եմ դիտել աշխարհի Եմ մասնավորապես եվրոպացիների եվրոպացիների դիտանկյունից աշխարհը տեսնում է որ Զելինսկին պաշտպանում է իր հայրենիքը Ուկրաինան եւ նման կոչերով է հանդես գալիս իսկ Նիկոլը ինչ էր անում Նիկոլը փորձում էր իմիտացիայի ստեղծում որ պաշտպանում է Շուշի որը հետո պարզվեց իր համոզմամբ 90%-ով ադրբեջանական է որը հետո ապացուցվեց որ ինքը խոսքերով արդեն ապացուցեց որ ինքը այդ համոզմանը եղել որ դժգույն ու դժբախտ քաղաք էր եւ դա ընդհանրապես մեզ պետք չէ։ Շատ բարձր է որ աշխարհը այդ ամենը հասկանում է։ Շատ բարձր է որ մինչեւ այդ տեղին ացած բանակցությունների ժամանակ Զելինսկին կարողացել է արևմուտքին համոզել շատ հարցերում։ Ինչի հարցում Նիկոլ Փաշինյանը չէր կարողացել համոզել։ Ու այդ ամբողջ պատկերացումը ձևավորվել էր հենց այդ պատճառով։ Եթե աշխարհը այսօր նման մոտեցում է ցուցաբերում Զելինսկին, որտեղ նրան կարողացել աշխարհին համոզել այն հարցում, որ ինքը իրավացի է, որ իր ժողովուրդը արդար է, որ այս պայմաններում ռազմական գործողություններ իրականացվում են անարդարացի կերպով իր երկրի դեմ։ Բայց հարցը արդյոք Նիկոլին հաջողել էր դա անել իր իշխանության 3 տարիների ընթացքում։ Դա այն ամենը, ինչ որ տարիների ընթացքում ստեղծվել էր, ոչնչացրեց, սկսեց զերոից, չկարողացավ իրենը ստեղծել ու փոխարեն դրա սկսեց Երևան բերել մեկ թեզ, որ Արցախի ցանկացած լուծում պետք է ընդունել լինի հայ ժողովրդի, Արցախի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի համար։ Ու այդ Ադրբեջանի ժողովրդի գործոնը բերելով մեջտեղ, իրականության մեջ համասարության նշան դրեց այդ 3 ժողովուրդների միջև ու բոլորին կանգնեցրեց նոր դիշքում։ Շատերը չնկատեցին, թե պատերազմի ժամանակ Նիկոլը ինչ էր ասում։ Իսկ այսօր փորձեք հիշեք այն հայտնի թեզը, որ ինքը պատերազմի օրերին միանգամից մեյդան նետեց ու որտեղ որ նստում էր այդ օրերին միջազգային ասպարեզում, այդ թեզն էր կրկնում։ Բուժիչ անջատում։ Շատերին դա շատ էսպես հրապուրիչ թեզ էր երևում, որ Նիկոլը էսպես էլ անում էր ձերքերը նստելուց խոսում էր ամենտեղ, այդպեսից աղելի կարգավիճակով։ Ու փորձում էր կոտրտված անհասկանալի անգլերենով փորձել մի բան հասկացնել։ Իսկ մեկը հարցրեց թե բուժիչ այդ անջատումը իրենից ինչ է ներկայացնում։
Բուշիչ անդրադում այն ժամանակ է գործում, երբ մի ժողովուրդ գտնվում է մեկ այլ ժողովրդի տիրապետության ներքո ու հիմա փորձում է ձեռք բազատվել։ Իսկ Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ մենք արդյոք գտնվում ենք Ադրբեջանի տիրապետության ներքո։ Մենք 30 տարի դրանից առաջ 1991 թվականին Հանրակրվեի ժամանակ Արցախի ժողովուրդը արդեն իսկ այդ բուժիչ անջատման գործոնից օգտվել էր եւ իր անկախությունը հայտարել էր։ Նիկոլայ Թեզը առաջ քաշելով մի տեսակ Արցախին արդեն իսկ դրել էր Ադրբեջանի կազմի մեջ ու փորձում էր համոզել, որ մենք Ադրբեջանի կազմի մեջ ենք ու հիմա պիտի դուրս գանք։ Իսկ եթե դու Ադրբեջանի կազմի մեջ ես, 30 տարի ինչ ես արել այդտեղ, ինչ արել մեր ռազմական, ասենք, ուժերը, ինչու է Հայաստան ռազմական ուժերը ունել Արցախում։ Գիտեք, սրանք լուրջ խնդիրներ են, գուցե մենք մեր դիտանկյունից այդ հարցերին նայում ենք, մեզ համար ամեն ինչը պարզ է չափազանց։ Բայց փորձեք մի փոքր ձեզ դնել Եվրոպացու տեղ, մի փոքր փորձեք ձեզ դնել աշխարհի տեղ ու փորձեք նայել խնդիրների նրանց դիտանկյունից։ Փորձեք հավասարության նշան դնել, փորձեք այս պահին հասկանալ, որ 44-օրյա պատերազմի ժամանակ Նիկոլ Ալիև, իսկ այսօր ասենք Զելենսկի Պուտին, ով է, ով ումի հետ է հավասարվում։ Շատերը փորձում են Նիկոլին հավասարեցնել Զելենսկու հետ, իսկ այսպես ասենք Նիկոլ Ալիևն էլ Պուտինի հետ համաձայն է, որը ռազմական գործողություն է սկսել մյուսի դեմ։ Բայց ուզում եմ ասել, չարաչար սխալվում եք, որտեղ 44-օրյա պատերազմի ժամանակ մենք հայ ժողովուրդը հայտնվել էր այն դիրքի մեջ, Նիկոլ Փաշինյանը մեզ կանգնացրել էր այն դիրքի մեջ, որ մենք այնպիսի մեր դիրքի մեջ, որ այսօր աշխարհի դիտանկյունից Պուտինն է կանգնած և Ռուսաստանն է կանգնած, իսկ Ադրբեջանն էր Ուկրաինայի դերում հայտնվել, քանի որ մենք Նիկոլը հաջողել էր նրանց այդ պոտ այդպիսի տպավորությունը ստեղծել, որ Ադրբեջանը, Ղարաբաղ, Արցախը ադրբեջանական է, մենք Ադրբեջանի կազմում ենք, ինչպես էլ հիմա էլ ասում, հիմա էլ է կրկնում նման արտահայտություններ, այդ տարածքները ադրբեջանական անուններով է կոչվում։ Իսկ Ադրբեջանը եկել էր իր տարածքները ազատագրել, պաշտպանում էր իր տարածքները, այն գործը, որ այսօր Ուկրաինան է անում։ Հետևաբար մի փորձեք Արևմուտքին մեղադրել որևէ հարցում։ Արևմուտքը իր դիտանկյունից փորձեք մի բարքյան նայել խնդիրներին Արևմուտքի և Եվրոպայի դիտանկյունից և փորձեք հասկանալ, թե նրանք ինչու են 44-օրյա պատերազմի ժամանակ նման դիրքորոշում ընդունել։ Խնդիրը մեր մեջ է խնդրում։ Խնդիրը այսօր նստած է կառավարության շենքում, նա է ամբողջ խնդիրը, նրա պատճառով էր, որ մենք այդ դիրքի մեջ էինք հանդիպել։ Այսօր եթե նայեք, Լենինսկին խոսում է Եվրախորհրդում և բոլորը ոտնկայս ծափարում են։ Ես հետևեցի, որքան հիշում եմ, ինքը իր Մայրենի լեզվով խոսեց և թարգմանիչի օգնությամբ օգտվեց։ Բայց Նիկոլ ինչ էր անում, փորձում էր իր կոտրված անգլերենով մի բան համոզել, որ որովհետև մեկը չեր էլ հասկանում, թե ինչ է ասում ընդհանրապես։ Գիտեք, մեր և նրա տարբերությունը հետ է։ Եթե ես այսօր իմ լայվից խորագի դրել եմ ծաղրացու ունենալու հարցում էլ, ծաղրացու ղեկավար ունենալու հարցում էլ մարդու բախտը պիտի բերի, այո, մենք երկուսս թե մենք, թե մենք ուկրաինացիներին բաժինը հասել ծաղրացու ղեկավար, բայց նրանց ծաղրացուն շատ ավելի լավ ծաղրացու էր, քան թե մեր ծաղրացու ղեկավարը։ Մեր բախտը տվյալ դեպքում այս դեպքում էլ չի մերել։ Գիտեք, ամբողջ խնդիրը սրանտեղ է կայանում։ Իսկ ինչու եմ ասում, սա շատ կարևոր է, որտեղ մենք այսօր կրկին դեռ պատերազմի սպառնալիքի տակ ենք գտնվում։ Ով գիտի, թե վաղը ինչ է կատարվելու, ով գիտի, թե վաղը, ասենք, Սյունիքի գլխին ինչ սպառնալիքներ են կախվելու։ Հավանաբար վաղը կարող է պատել մենք կրկին հայտնվենք նույն դիվիճակի մեջ։ Իսկ նման մոտեցմամբ, նման պատկերացմամբ շատ պարզ է, որ կրկին մենք տուժելու ենք, չենք կարողանալու աշխարհին համախմբե զորաշարժի ենթարկել հոգուտ մեզ և հոգուտ մեր թշնամու։ Քանի մինչև այն ժամանակ եմ նման ղեկավարություն ունենք այս հարցում մեր կառավարության շենքում նստած։ Հետո ես այսօրվա լայվը հիմնականում այս թեմային է ուզում անդրադառնալ։ Կարող ենք ամենատարբեր պատճառները բերել Եվրոպայի երկակի մոտեցումների համար, կարող ենք ամենատարբեր կերպով մեկնաբանել, թե Եվրոպան ինչու է նման վերաբերմունք ցուցաբերել, երկակի մոտեցում ցուցաբերել Արցախի հարցում, բայց հասկանանք ի վերջո, որ այդ երկակի մոտեցման ակունքը նաև գալիս է մեզանից, մեր ղեկավարությունից, մեր իշխանությունից, այն իշխանությունը, որը պիտի փորձի աշխարհին համոզել ինչ-որ հարցում, նրանց համոզեց։ Ոչ, նաև 44-օրյա այն արշավը, որը ասենք ամբողջ աշխարհում Ուկրաինայի օգտին իրականացվում է, նրանք իրենց դիվանագիտական բոլոր միջոցներից օգտվելով փորձում են համոզել աշխարհին, որ իրենք ագրեսիա են ենթարկվել, որ Ռուսաստան անարդարացի ռազմական գործողություններ է ստեղծվել, ամենատարբեր մեդիայի և սոցիալական ցանցերի ամենատարբեր միջոցներ օգտագործում են։ Մենք ինչ ենք արել 44-օրյա պատերազմի, մեր իշխանությունները ինչ են արել։ Մի վարկյան փորձեք հանենք, ասենք, հայ դատի տարած աշխատանքը, հանենք սյուրքը, որ այդ օրերին խիստ ակտիվացավ, հանենք անհատական նախաձեռնությունները, Հայաստանի Հանրապետության իշխանությունը որպես պետություն ինչ է արել աշխարհին համոզելու այդ 44-օրյա պատերազմի ընթացքում, որ մենք
ռազմական ագրեսիա են ենթարկվել։ Ես կասեի 0, այնինչու եթե հայմատություն զնանք անցկացնենք Զելինսկու ակտիվության հետ, պարզապես 0 է եղել այն աշխատանքը, ինչ Նիկոլ Փաշինյան նկարել։ Եվ մեր ամբողջ խնդիրը, ուզում եմ կրկնել, կայանում է հենց այս հարցում։ Մեկ փախադասության մեջ ամփոփեմ։ Աշխարհը այսօր աշխարհի համար շատ պարզ է, որ Զելինսկին այսօր ինքնահրաժարականից երկն առած, կանգնել է փողոցում, պաշտպանում է իր հայրենիքը։ Ճիշտ կամ սխալ, ասում եմ, բովանդակային քննարկման չես մտնում։ Բայց Նիկոլը այդ օրերին պաշտպանում էր Արցախը, որը ինքը իր հայրենիքը չէր համարում։ Ամբողջ գաղտնիկ այս խնդրինը կայանում այդտեղ։ Վաղը եթե Արսյունիկն էլ հարձակման ենթարկվի, ենթարկ ինչ-որ կոպտապայում, վստահ եղեք Նիկոլը Կրկին նույն մոտեցումն է ցուցաբերելու։ Կրկին ասելու է, որ ահա, տեսեք, Սյունիքի համար ոչինչ չարեցիք, Սյունիքը ժողովրդից սկսել է լքվել, Սյունիքը ընդհանրապես պետք էր մեզ, թե չէ, Սյունիքը մեր հայրենիքը չէր, եւ նման տարբեր, գիտեք, Նիկոլի ամեն ինչ կարելի է սпасել նման հայտարարություններ կատարելուց։ Հետևաբար շատ չի երկարացնեմ այսօրվա իմ զրույցը, ինչպես խոստացել էի, փորձենք, եթե ուզում ենք դատել ինչ որ բան, փորձենք մեկ վայրկյան ինքներս մեզ դնել ուրիշի տեղ, Եվրոպայի տեղ, Արևմուտքի տեղ, ու փորձենք հասկանալ 44-օրյա պատերազմի ժամանակ նրանք ինչու նման որոշում, նման դիրքորոշում ընդունեցին։ Ինչով էր տարբերվում մեր ծաղրացում Ուկրաինայի ծաղրացույց։ Ու ամբողջ գաղտնիկը, հավատացեք, կկարողանանք գտնել այդտեղ։ Ու մինչև այն ժամանակ, երբ այդ ծաղրացում գտնվում է Հայաստանի իշխանության ղեկին, ցանկացած պատերազմի դեպքում մենք նույն իրավիճակի մեջ ենք հայտնվելու, եւ ձեզ վստահեցնում եմ, աշխարհը որևէ անգամ մեր դիկունքին չի կանգնելու, մինչև այն ժամանակ, երբ Նիկոլի նման մեկ մարդ կանգնած է մեր իշխանության ղեկին։ Եթե փոզում եք հաջորդ անգամ աշխարհը այնպիսի վերաբերմունք ցուցաբերի, ինչ այսօր վերաբերում է ցուցաբերում Ուկրաինայի անդեմ, ունենանք աջակցություն աշխարհի կողմից, մեզ ընդունեն որպես հզոր, ամուր եւ աշխարհում իր խոսքը ունեցող իշխանություն, մեր գլխավոր խնդիրը նստած է կառավարության շենքում, հեռացեք Վաղնիս այդ մարդուն ու կտեսեք, որ մեր խնդիրները 90%-ով լուծված կլինեն ամբողջ աշխարհի հետ, Արևմուտքի հետ, ՆԱՏՕ-ի հետ, Ռուսաստանի հետ, բոլոր աշխարհի հետ մեր խնդիրները լուծված կլինեն։ Մեր խնդիրների 90%-ը գտնվում է այնտեղ։ Կարևոր չէ, թե ուք այս պատերազմի ընթացքում ով էս գրել մի քանի օր առաջ, ով կհաղթի, Ռուսաստանը կհաղթի, Ուկրաինան կհաղթի, թե նրանք ինչ որտեղով միասին կբարիշեն, կհաշտվեն ինչ որ հարցի շուրջ։ Մեզ գլխին վտանգը սպառնալիքը շարունակելու է կախված նրան, ինչև այն ժամանակ, երբ այս գիշեր կլուսացնի Կրկին շատ հանգիստ վերվով Նիկոլ Փաշտյանը Պրոշյանի իր կառավարական առանձնատներում, իսկ կառավարության հանգիստ մտքով կգա, կճեմելով կգա կմտնի կառավարության շենք, վաղնել ազգային ժողով իր նոր նախագահին կընտրի։ Միշտ այն ժամանակ է պատ իրավիճակն է տիրում, կարևոր չէ, թե աշխարհում ինչ տեղի կունենա, ով կհաղթի, վտանգը մեր մեջ շարունակում է գոյություն ունենալ։ Փորձեք հեռացնել այդ մարդուն, իսկ հետո թե ով կհաղթի այս պատերազմում, կարծում եմ արդեն մեզ համար երկրորդական կդառնա։ Շնորհակալ եմ, որ հետևեցիք ինձ, շնորհակալ եմ, որ ուշադրություն դարձրեցիք, հուսով եմ, որ իմ այս տեսակետը բաժանողներ կլինեն, մինչև մեկ այլ առիթ եմ Կրկին ձեզ հետ կլինեմ, բարի օրեմ ցանկանում բոլորիդ, մնացեք հաջողությամբ։